Ադամի նման եդեմական պարտեզում քո պատվիրանները մերժող մի անիծյալ մարդ եմ եղել ես,
ասաստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Կայինի նման մարդասպան մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Նոյան ժողովրդի նման, իր հոր մեծությունը անարգող մի կրապաշտ մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Պետրոսի նման, քեզ հետ քայլող, քեզ իր տունը հրավիրող, բայց դժվարին պահին քեզ ուրացող մի ուրացյալ զավակ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Հուդայի նման փողասեր մարդ եմ եղել ես։ Թշնամինատող, փողով քեզ վաճառող մի անիծյալ մարդ եմ եղել ես։ Ասա, աստված, ինչ ստիպեց, որ զի շատ սիրեցիր։ Լսեցի մի ձայն գողգոթայում, բաց կատարած խաչի վրա աղաղակում էր երկինք, երկիր դղրդացնող Աստծո որդին։ Աստված սեր է, անոր համար մեզ կսիրե։ Հիսուսը սեր է, անոր համար քեզ կսիրե։ Սուրբ հոգին, լույս սեր է, թող անոր սերը մեր սրտերում ավելի զորանա։ Ամեն։ Մարենք մեր պարտքերը այս աշխարհի հետ, և պետք է շտապենք, որ չմնանք ես։ Երկինք